Հայաստանի արտաքին գործոս նախարար Էդուարդ Նալբանդյանը այսօր ընդունեց Միացյալ Նահանգներու պետական քարտուղարության եվրոպական եւ եվրասիական հարցերով փոխտեղակալ Բրիջիթ Բրինքին։ Ողջունելով հյուրին, Հայաստանի արտաքին գործոս նախարարը կողունակություն հայտնեց հայ-ամերիկյան բարեկամական գործընկերության բարձր մագարտակի կապակցությամբ։ Ընդգծելով, որ վերջին տարիներուն համատեղ ջանքերով երկկողմանի հարաբերություններուն մեջ զգալի առաջընթաց արձանագրված է, ինչ որ լայն հնարավորություններ կստեղծե փոխգործակցության առավել ամրապնդման եւ ընդլայնման համար։ Շնորհակալություն հայտնելով ընդունելության համար Բրիջիթ Բրինք նշեց, որ Միացյալ Նահանգներ բարձր կգնահատե Հայաստանի հետ գործընկերային հարաբերությունները եւ շահագրգռված է անոնց հետագա խորացմամբ։ Նալբանդյանը նաև ընդունեց Մոլդովայի արտաքին գործոս նախարար Անդրեյ Կալբուրնը, որուն հետ ան քննարկեց Վիեննայի ու Սենտ Պետերսբուրգի մեջ ցերբերված համացայնություններու կորզատրությունը եւ զսկուշացուց, որ այժմ այդ համացայնությունները չեն կորզատրված Ադրբեջանի մեղքով։ Տեսակցության ընթացքին հայտարարվեցավ նաև, որ Հայաստանն ու Մոլդովան կհրաժարին վիզայի թրութենեն։ Համապատասխան փաստաթուղթը ստորագրված է երկու արտաքին գործոս նախարարներուն կողմէ։ Հանդիպումեն ետ տեղի ունեցած մամլոասուլիսի ընթացքին Նալբանդյան նշեց, որ իրենք քննարկած են երկկողմանի եւ բազմակողմանի համագործակցության, միջազգային եւ տարածաշրջանային օրագարկի բազմաթիվ հարցեր։ Հայաստանի 6 խորհրդարանական խմբակցություններեն 4-ը գոմ արտահայտված են զինվորներու ապահովագրական հիմնադրամին 1000 դրամ կանցելու մասին օրինակիցին։ Գոմ արտահայտված են օրինացի երկիր ՀՕԻՏ, Պարկավաճ Հայաստան գուսակցությունները, թեմ արտահայտված է Հայաստանի կոնգրեսը։ Հանրապետական գուսակցության խմբակցության անունով ամփոփիչ խոսքով ոչ ոք ելույթ ունեցավ, բայց նախաբես խմբակցության բոլոր երեսփոխանները պաշտպանած էին օրինակիցը։ Ժառանգությունը հագի նման զինվորականներուն օգնելուն գոմ է, սակայն թեմը չունևորները գումար կանցելուն։ Հայաստանի պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյան անարդար համարեց իր բանակին չծառայելու մասին հարցադրումները, որովհետև սխալ է տարբերություն տնել շարքային ծառայության եւ ուղղակիորեն սպայական ծառայություն անցնելու միջև։ Լրատվամիջոցներու հարցումներուն պատասխանելով Սարգսյանը ընդգծեց, որ 3 տարի անցած է սպայական ծառայությունը, եղած է այնտեղ, ուր հարմար կդածեն պատասխանատուները, սակայն դակավին ունի շարքային զորքերու շարքին չծառայելու բարդույթը։ Արցախի պաշտպանության բանակը նշեց, որ վերջին ժամերուն հակառակորդը զինադատարը խախտած է ավելի քան 85 անգամ հայկական թիրքերուն ուղղությամբ արձակելով ավելի քան 1100 գրագոց ներառյալ հրասանտներու ռումբեր։ Մինչ այդ Մոսկվայի մեջ Հայաստանի ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Յուրի Խաչատուրովի հանդիպումը տեղի ունեցավ իր ռուս պաշտոնագից Նիկոլայ Պատրուշևի հետ։ Քննարկվեցան Հայաստանի եւ Ռուսիայի միջև անվտանգության ոլորտի մեջ երկկողմանի եւ բազմակողմանի ձևաչափով համագործակցության վերաբերող հարցերու լայն շրջանակ։ Հայաստանի ազգային անվտանգության խորհուրդեն հայտնեցին, որ մասնավորապես գոմերը անդրադարձած են հարավային Կովկասի մեջ դիրող վիճակին, Արցախի հիմնախնդիրի խաղաղ կարգավորման հոլովույթին, ինչպես նաև Երևանի մեջ կայացած հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության հերթական նստաշրջանի որոշումներու իրագործման ընթացքին։ Բոլսո հայկական Պոմենդի Մխիթարյան վարժարանի բադին անհայտ անցմը կամ անցեր արձանագրած են Քիշերմը անագնգալորեն կգտնվին Ղարաբաղի մեջ արտահայտությունը։ Ինչպես կդեղեկացնե Բոլսո հայկական ագոսը, այս մասին հասարակական գայքերեն մեկուն վրա գրած է ընդդիմադիր ժողովրդահանրապետական կուսակցության նախկին երեսփոխան Այքան Էրդեմիրը։ Վերջինս նաև դեղացրած է հակահայկական գրությունով լուսանկարը։ Իսկ այժմ վերընթերցենք մեր գլխավոր լուրերը։ Անուն իր հանձնարարությունը կհայտնի ամբողջությամբ իրականացնելու երթման ուղերձին մեջ տեղ կդած խոստումները դիմակրավելով հետևանքները։ Եգիպտոսի արտաքին գործոս նախարարը նախագահական նամակներ կփոխանցի Աունին ու Հարիրիին։ Իրանի թեմ սահմանված ամերիկյան պատժամիջոցները գերգարացվեցին։ Հյուչերեն ներկայացուցին հայերեն լուրերով հաղորդումը ցտեսություն։ Merci de nous rejoindre sur Futur TV pour cette nouvelle édition. La rédaction tout de suite, les titres.
Abdel Fattah el-Sisi félicite Michel Aoun pour son élection à la présidence de la République. Abba Abda, le chef de la diplomatie égyptienne, a exprimé le soulagement de son pays. Reprise des bombardements russes et syriens sur Alep-Est et la province d'Idleb. En 24 heures, au moins 26 civils, dont 10 enfants, ont été tués dans ces frappes aériennes. Après plusieurs semaines de faux suspense, Emmanuel Macron a officialisé aujourd'hui sa candidature à la présidentielle française. L'ancien ministre de François Hollande a appelé à une révolution démocratique profonde. Le président égyptien Abdel Fattah el-Sisi a donc félicité Michel Aoun pour son élection à la présidence de la République. Il lui fait savoir qu'il l'attend prochainement au Caire. Et un peu plus tard, le chef de l'État a reçu le ministre des Affaires étrangères égyptien, Samer Choukri. Ce dernier s'est ensuite entretenu avec son homologue libanais, Gebran Bassil, à qui il a fait part du soulagement de l'Égypte suite à l'élection présidentielle. Michel Aoun promet à Abdelatif Derian d'appliquer à la lettre son discours d'investiture. Le chef de l'État a reçu tout à l'heure le moufti de la République, Abba Abda. Le cher Derian a pour sa part exprimé à son hôte ses grandes attentes quant à ce mandat. Il a également souhaité la formation d'un gouvernement d'union nationale dans les plus brefs délais. Aïn El-Tine et Nabi Berri se défend de népotisme politique. Le président du Parlement a réagi aux dires qui circulent sur les réseaux sociaux. Le mouvement Amal est contre tout népotisme en faveur d'un fils, d'une fille ou d'autres proches, a insisté le chef du parti. En plein processus de formation d'un nouveau cabinet, les tiraillements politiques vont bon train. Walid Jumblat dénonce la marginalisation des Druzes dans le futur gouvernement. Dans plusieurs tweets, le chef du PSP a déploré qu'on propose à sa communauté le ministère des Affaires sociales, portefeuille qui n'a plus son importance selon le leader druze. Faute d'obtenir un ministère régalien, Walid Jumblat dit préférer garder celui de la santé, jusqu'alors occupé par Wael Boufaour. Un discours appuyé par le député Talal Arslan qui s'indigne d'une situation, je cite, avec des communautés de première classe et d'autres de seconde classe. Pour le deuxième jour consécutif, les chasseurs bombardiers russes et syriens frappaient ce mercredi la province d'Idleb et les quartiers rebelles d'Alep. Alep où 20 civils, dont 9 enfants, sont morts ces dernières 24 heures. Dans la province d'Idleb, le bilan est de 6 civils tués, dont un enfant. Après un mois d'accalmie, les bombardements ont repris de plus belle en Syrie. Cette reprise des frappes intervient une semaine après l'élection de Donald Trump à la présidence des États-Unis. Ce dernier a annoncé à plusieurs reprises que sa priorité était la lutte contre les djihadistes et non pas de faire tomber Bachar el-Assad. Dans sa première réaction, le chef de l'État syrien a déclaré que Donald Trump serait un allié naturel pour combattre le terrorisme. Myriam Amelal. L'ami de mon ami est mon ami. Un adage qui n'avait pas échappé à Bachar el-Assad. Le président syrien allié de Moscou semble plutôt satisfait de l'élection de Donald Trump, satisfait mais prudent, à en croire sa déclaration sur la chaîne publique portugaise. Donald Trump a dit dans une interview qu'il était prêt à travailler avec vous dans votre lutte contre le groupe État islamique. Êtes-vous prêt à cela? Nous sommes très prudents dans notre jugement car Donald Trump n'avait pas un poste à responsabilité politique avant. Donc nous ne savons pas comment il va agir. Mais s'il décide de combattre les terroristes, nous serons son allié naturel avec la Russie et l'Iran et bien d'autres pays qui veulent combattre le terrorisme. Une amitié de raison qui a plus que traversé l'esprit du candidat républicain élu président des États-Unis. Je n'aime pas Assad. Mais Assad combat le groupe État islamique. La Russie tue le groupe État islamique et l'Iran tue Daesh. Des déclarations de campagne sur lesquelles Donald Trump pourrait bien revenir, comme il l'a déjà fait sur d'autres dossiers. Mais si le président élu s'exécute, cela marquerait un tournant dans la politique américaine et mettrait fin à plus de 5 ans d'isolement diplomatique de Bachar el-Assad. On se retrouve après une courte pause.